Հայաստանում մարդկանց կյանքը չի լավանում, իրավիճակը ավելի ծանր է երկի մարզերում ու գյուղերում, որտեղ ողորմման ջրի պակասության պատճառով այրվում եւ չորանում է բերքը։ Այդ գյուղերի թվում է Հայաստանի Շիրակի գյուղը, որտեղ բերքը չորացել է։ Շիրակցի Մաթեոս Ուիմուջյանը դժգոհում է, որ գյուղացիները վարկի մարման խնդիրների առաջ են կանգնել։ 2 հեկտարից եմ հանել։ Ինչ կան է 2 հեկտար։ 3 տոննա չի եղնի։ 3 տոննա ծորեն եմ հանել, 120 հատը սալով եմ հանել։ 17 տպաշկա մենակ պարարտանուտ եմ տվել։ 80,000-ի դեղ եմ տվել։ Ջուր եմ երել, ջրի վարձերը չեմ կրատա, դա եկե ջրի փող գուզեն, չեմ չի ծախվոր տանեմ ջրի փողերը տամ։ Ինչքանով դե վաճառեք, որ կարող։ Դու հետ ինչքանով, ով կարնոր վաճառեմ։ Գսեմ հավին կուտամ, հավը կթեքե երսիս։ Լավը չէ, որակը։ Որակ չկա հեչ վերից, ծաղկուտ։ Երկար տարիներ հողագործությամբ զբաղվող Տարոն Մարտիրոսյանն էլ 3 հեկտար գարի է ցանել։ Մոտ 900 կիլոգրամ գարի է ցանել եւ մոտ այդքան էլ ստացել է։ Ստացած գարին էլ անվորակ է կրկին ջրի պակասության պատճառով։ Որակը լրիվ անասնակ է։ Սերմիտը հաստատ չի օգտագործվի, որտեղ 50%-ը համարյա բան է, խոդ է, հետ եղած խոդի սերմերն է։ Մնացածն է գարինն է, որը շատ նվազ է։ Հիմա չունի սերմիտը պայել։ Համենայն դեպս չենք է կարա պայել, որտեղ անասնակերը երիկել չի են, էլի։ Շիրակցիները այժմ կանգնած են վարկերի մարման խնդրի առաջ։ Մտավախություն ունեն, որ չեն կարողանա վերցրած վարկերը մարել ու բանկերի սև ցուցակներում կհայտնվեն։ Քծենք սև ցուցակ, արդեն լրիվ կորձակվենք բերձինք։ Բանկերն է վարկցենք։ Հել բանկերն է երեսները չեն արի։ Շիրակի վարչական ղեկավար Համլետ Ասատրյանն էլ ահազանգում է, սերմացույի լուրջ խնդիր կա գյուղում։ Մեծ տարի ծորենի շատ քիչ բերք է ստացվել գյուղում, ունեցել ենք մոտ 390 հեկտար ցանված ծորեն, բայց միջին ասված ցուցանիշով եղել է 10-ից 15 ցենտներ հեկտարի հաշվով, այսինքն լուրջ խնդիր ենք ունենալու ծորենի հետ կապված եւ սերմացույի խնդիր ունենք, քանի որ այդ ստացված բերքը պիտանի չէ որպես սերմացու օգտագործելու։ Ստացված ամբողջ նավաս ադիկներ են կամ կուդե անասնակերի համար է։ Մտերման խնդիր էլ ունի այսօր գյուղացին այդ ծորենը, որովհետև այդ ստացված ծորենը չեն մտերի, որովհետև ալուրի համար ոչ պիտանի է ինքը։ Ամեն ինչից Հայաստանում տիրող ծանր ու աղետալի վիճակից հոգնած ու հուսատված մարդիկ բողոքում են, որ եթե այդպես շարունակվի, իրենք էլ հազարավոր մարդկանց նման, ովքեր փող վաստակելու, ընտանիքի հոգսերը հոգալու համար մեկնեն Հայաստանից, իրենք էլ կբռնեն արտագաղթի ճանապարհը։